a vedere bianchi ancora vieca la chissasmi merdi roce e vergine Gesù Cristo si scinò con marca sentiamo hanno letti si vola che su pochini vai nel parco c'è un giorno barica ai geni che la pigliano sa che mi sa me ha un giorno su zoie di bambini con un che si offre mi ha spazio con un chiamo che sa con tutti i medici ci dai una e mi chiede la sua funzione della sbalzo di senza carna loro, al farò più forse, e me la scelta di senza per l'ultima. Tu ha sbalzo più la e me ne c'è una di, e vuoi un giorno domani e va avanti la mia città la io e numerà. Ma non sei me, scusa la mia, e la sa già lì le vuoi piacere se le io non mangiamo, cuba di la mia zio per l'ultima, mi sa non sma sento lì, e cochi an parole in tes, hai la volti e su cochi. Hai giù, e vince la vita di sangue di sangue. Alleluia, alleluia.
Knezet gore Bogu Srbo, vajde Pátu Šamuću mu nebavi, a i žije više ovi pjana Sarajevic. More.
Oh, yeah.
Yes, sir.
Այսօր մտան է թագավոր մեր Քրիստոս Երուսաղեմ մոտակապի Սրտարաչեն ինձ էր Քոստոսի դերով Ես ասվածորդի պարապոր է Amen.
Thank you.
Yeah, it was all-
Thank you.
Ai scris, Magdalo, Ierusalem, cât nu l-o de răcolor, n-a zis, timavore,
Isme kalore subora
Thank you.
Thank you.
Thank you.
Thank you.
Hush, hush.
շատը մեջ ես, ես այդ տեղ է, որ կեզ այդ ստեղեն դուս հանեմ, եթե թժողի մեջ կարիս, ես այդ տեղ եմ, որ կեզ այդ թժողին դուս հանեմ, եթե ծարդ ես, հոգիտ չորձազ է այլերս, ես այդ տեղ եմ աղկատ Վազալոսին նման ու ջուդիտ մատիս զրա, չուրը մի գատեցնեմ ձեր շրջանի վրա։ Հիսուս թացյա Երուսաղեմ նրան, ուրախություն նայեց ժողովուրդը, որովհետև ուրախությունը իսկապես քրիստոնյայի համար զորություն է նրան։ Եթե երևակայեցեք անձը, մեկը մարդը, ներված է զամիշ, 24 ժամ ներված է, ձունգերը զարել, այս ասված, այս ժվարություն ունի, վայ ինձի, այս ինչ մետը գործեն, վայ ինձի, այդ անձին ինչպես խաճության պետի մոտենատ Քրիստոսին։ Եվ Քրիստոս Երուսաղեմ ձերդ մաս եկած, բայց ձուն խաճությունը չունիս, այդ զորությունը չունիս, միշտ թշնամիս, ինչպես պետի ընդունիս Աստուծո, ինչպես պետք է ընդունես Աստված քո կյանքի մեջ։ Այսօր եթե այսօրվա դոնը չընդունեցին, չհասկացան, թե ինչ է, մեր բանկի մենք, որ քաջության պետք է դիմավորեն Աստված, ամեն օր Աստված, ամեն օր Քրիստոս, ու կա իրական չես դիմաց, մեր Երուսաղեմում դիմաց, եւ կփանա, ուզեր որ փանա այդ տեղերը, քաջություն ունենան հետևելու համար, նույնիսկ եթե համը չհասկացած այսօր բանները, այսօր մենք մեր բանկի դիմանք, ամոր հետևին, նույնիսկ եթե դժվարը, նույնիսկ եթե կողքոտաները նա մեզ Քրիստոսին հետևելու, հետևելու պատճառով, նույնիսկ եթե մահվանքի հետ հանդիման գտնվի, զորանանք, զորանանք եւ հետևելու համար, փանանք մեր սրտերը, փանանք մեր հոգիները, փանանք մեր կյանքը անոր դիմաց, մենք ամեն օր առիթ ունենք սիրել, արի դարձյալ այսօր մայիսի 16, 2021 թվականին, նորեն մեր դիմաց այդ ճանապարհը բացվեցավ, ինչ կլինես, կարող ու քեզ որոշել, քո կյանքդ ինչպես կլի ապրես, սիրով կգալենք, երբ օթանան գնաց Քրիստոսի վրաժներ գործեց, սիրով կգալենք անոր եբեբեն, երբ դանային հասանիքի ուրախության վրաժեր եղան, սիրով կգալենք եբեբեն, երբ հերյանում հրատվեցան և վերջին ընթրիքի մասնակից դարձան, այս վարանեցան, մորցան համարով, երբ հրոմայացները եկան ծերտավալեցին անոր Քեցեմանի պարտեզի մեջ, հերացան անոր մեր, երբ կողոտա բարձրացան աջ ելելու, հերացան անոր մեր, երբ դժվար օրեր եկան մեր դիմաց, այդ այսօր Քրիստոս նորեն ընդունեց մեզ, այդ դժվարության դիմաց ես այդտեղ եմ, Երուսաղեմ մտնեմ այսօր, մաքրելու տաճարը լումայաբաժանները, մաքրելու աղդը բոլոր այդ անձերու մեջ են, որ գվարանին դժվարանան դհերանան ամենը։ Զորացեք սիրելիներ, այսօր Քրիստոս ձեր թեմքին ժպիտ դերե, ձեր թեմքին վրա է, ձեր սրտերու մեջ է, չհանդիպ անոր մեր Երուսաղեմի մեջ։ Մենք մեր ցերտերով մեր կյանքը քերեսման չհարացենք, այլ զորանանք անոր մով, որ Երուսաղեմներին Երուսաղեմը ուտուկը գործե, թագավորներին թագավորն է, և հավիտյանս գործե մեր կյանքի մեջ, այսօր հավիտյանին չէ հավիտյան։ Ամեն։
Para vós tuimets marma, tornigin do caialos chalamad de bombeal de pre. Para vós tuim marma, irzabin, arzen cricoriani. Para alchov viradun tianir chubat, chubabuit abakiman amar der bombeal de pre. Miasta para otem galpacian asfalt, ordene vichal pro. Ivan erum gadariale chubabuit arrochum barkebe. Mer yerdasatrum yerdasatrum. Araştırdığı bir hokivorgyan artıkın dahi giren sabahin yev derga ağaçın arparsan asfalt vormer andanik vermet zeru hağutun sapre kor zeru hağutun da yev çamporperu uveylitsin da. Amen. Thank you.
ore masu zoace, color porțați merge răscohosovanii masu zoace, supa sa lasnii, e color subterunace, ici vesta e coace, vătarașu, ne lasă simă la zbo, postorul corzo, e pe la ora ta, e pe mână la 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 ta, e pe mână Hagala Kosutyan, Shogur Kutyan, Kosutyan, Tadakaran Kutyan, Yerzalabu, Zabar Kutyan, Varadin Chosterov, Anisto, Dertin Chato, Tashkorelo, Hampaselo, Yerhalelo, Neva Asuzo. Aslas, Kodun Toshmane, Dagarin Mehache Zihan, Yota Hansaklero, Boronko Hasu Mehkel, Rabar Kutyan, Nahanzo, Barbutian, Zurutian, Atrautian, Bogranutian, Băltasiutian, Eva sunt color de sacrionă, Mera Asuzo. Asfalt, Sfântul Toșmăre. Ierțele Mera Asuzo, Asuzo, color batina de lute, Teat Sfântiunelus, Ierțele Mera Asuzo, Borovele Bocea Asuzo, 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 Orenii sorbeța, sacai morenii corța, tucea mețurața, Crisonețea și-a chelut meceața, Hai scorțelor să amajată tăveța, Ce-ar fi din calor bateți, ca madura bașeța, E vestit ca povăț, ari corțele în viața, Vai în zi, vai în zi, vai în zi, Vorbe în semn, vorbe în postovanii, Mai ca și adevăr s-a tărăs, Thank you.
Si arter te vru zainimum, yegitsin akansh kolosel zainagotits imots. Alleluia orti, agutyun ames. Yer yughazu tiable varu, Adică mâna, ischete merni pasmati, badică cu da.
să găsi regă gor să nezai. Iscovoriran să gandese ai să aș pari vâna. Zai na videra gandian din amarbați vâna. O voruze in țin țara e bet, e in ție de vin. E vin țin țara e obidie la honuri e scăcăt. Năvim, e vai răspidi batle, in țin țara e Celos Christos astrat, arahankis formutyun, yemez megavorats shnoria stoutyun antsanat. Yev yeros paltyanas deralchatsum, vasnagutsya vakotsun avchatsum gospodinche Christos, yezos antas pasese, yev es bezgese shnori morkutyan kero, avyagade asatsayke tsoyevornia. Demonia, demonia, demonia. Christos fortias I
Ամենից, ամեն։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Եվ դեր Հիսուս Քրիստոս երիցի ընձեզ, ընդամենես յանը։